Етарун CBC FM-ин орусунаи тоғарқумна хусуповомото и Нигар Джамала. Пулисени Надрбиджен Харапетян Нахага Илхам Алиева, Зангаре Ленин, Исламакан Харапетян Нахага, Масуд Песекшенин. Айсмасин Тагасуми, Адрбиджен Нахага и Мамулю Царайцена. Киркрига Каварш Нораурели Масуд Песекшенин, Ирани, Исламакан Харапетян Нахага и Паштону Монтервилу Капакутям. Ефаджоу Цюнар Махтел, Нрагурсную Цямеч. Нахага Илхам Алиева Гравирили Масуд Песекшенин, Айцели Ладрбиджен. Куинакутям Мутуналу Гравири, Ирани Нахага, Шнуракал Цюни, Хайтен Ладрбиджен, Акампету Цянри Каварин, Евирхерти, Надрбиджен Нахага. Հրավիրելը պաշտոնական այս կատարել Իրանի Իսլամական Հանրապետություն։ Պետության ղեկավարը գոհնակությամբ ընդունել է հրավերը։ Միացյալ Նահանգները շարունակում է աշխատել Ադրբեջանի և Հայաստանի միջև դիվանագիտական կարգավորման ուղղությամբ, այս մասին ճապազրույցի ժամանակ ասել է ԱՄՆ-ի Պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլլերը։ Բայց դուք գիտեք, որ միշտ այդպես է լինում։ Մենք շարունակում ենք աշխատել դիվանագիտական կարգավորման վրա, ասել է Պետդեպարտամենտի խոսնակը։ Ոճալույը տարամակայան ռազմավարական մեծ նշանակությունն է մեր երկրի, հատկապես տարածաշրջանի համար, այս մասին Խանքենդիում հայտարել է օտանավակայանների մամուլի ծառայության ղեկավար Նարմեն Խալիլովան։ Նրա խոսքով Ոճալույը տարամակայանի տարածքը, որը գտնվում է Ծովի մակերևույթից 575 մետր բարձրության վրա, կազմում է 188 հեկտար։ Ներկայումս օտանավակայանը ունի 1 թռիչքողի 2170 մետր երկարությամբ և 45 մետր լայնությամբ 2 երթուղիներ, 1 գոգնոց և 1 տերմինալ։ Խալիլովան հավելել է, որ տնավակայանի ենթակառուցվածքները զարգացնելու նպատակով նախատեսում են մի շարք կարդիականացման աշխատանքներ։ Գոյություն ունեցող թռիչքի երկարությունը կհասցվի մինչև 3000 մետրի, իսկ լայնությունը 60 մետրի։ Աշխատանքներ կիրականացվեն տնավակայանի տարածքի օպտիմալացման ուղղությամբ։ Առաջիկա բոլոր աշխատանքները կիրականացվեն միջազգային նորմերին ու չափանիշներին համապատասխան, տնավակայանը կհասցվի ամենաժամանակակից մակարդակի։ Նա նգծել է, որ Խոճալույի տնավակայանում իրականացվելիք աշխատանքները կնպաստեն տարածաշրջանի զարգացմանը։ Իսպանական 20 minutes պարբերական ուղղվածը հրապարակել Ադրբեջանի արշավ ծառացած ականների խնդրի մասին, այդ թվում ականների ստուժածների, ականազերծման աշխատանքների և կենսակրավորների մասին։ Այս տարվա մայիսին Ադրբեջան այցելած ծրագրող լուսանկարիչ Գերվասիո Սանչես Ֆերնանդեսի ուղղվածում, ով անմիջական օրենքն հետևել ազգագրված տարածքներում իրականացվող ականազերծման աշխատանքներին, ասվում է, որ շուրջ 35 տարի տևած հակամարտության արդյունքում հիմնովին ավերվել են օկուպացված տարածքների բոլոր քաղաքներն ու գյուղերը։ Ուղղվածագիրը նշում է, որ Ղարաբաղը հակաետևական և հակատանկային ականներով և չպայթազինամթերքով աշխարհի ամենաախտոտված տարածքներից մեկն է։ Ըստ հաշվարկների, տարածքում տեղադրված է առնվազն 1.5 միլիոն ական, որոնք ցանկացած բայի կարող են պայթել։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշիրոնի տրագլխում սպասվում է առանց ստեղումների եղանակ, Քամին Հյուսիսարևմտյան, օդեջեր մաստեջանը, գիշերը կկազմի 21-26, ցերեկը 32-37 աստիճան դակություն։ Ադրբեջանի մարզերում կդիտվի հիմնականում առանց ստեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային շրջաններում սպասվում է անթրև, տեղ-տեղ ստեղումները կլինեն հորդառատ։ Օդեջեր մաստեջանը, գիշերը կկազմի 21-26, ցերեկը 34-39 աստիճան դակություն։ Լեռնային շրջաններում գիշերը 11-16, ցերեկը 30-35 աստիճան դակություն։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 23-25, Աղդամում, Ֆիզուլիում 28-30, Ջաբրայելում, Զանգելանում, Գուբատլիում 24-28, Լաչինում և Կելբեջարում 28-30 աստիճան դակություն։ Արյուր 2 ու 7 FM